իրավական շաբաթ։ Համատեղություններ եւ օրենսդրական լուծումներ, ինչ խնդիրներ կան ոլորտում եւ ինչպես դրանք լուծել։ Ինչ իրավունքներ եւ պարտականություններ ունեն համատիրություններն ու անդամները։ Համատիրությունը քաղաքացիների եւ իրավաբանական անձանց անդամության վրա հիմնված եւ իր անդամների գույքային պայավիճարների միավորման միջոցով ստեղծված շահույթ չհետապնդող իրավաբանական անձի կարգավիճակ ունեցող ոչ առևտրային կոոպերատիվը։ Թերևս այս մասին է նշվում համատիրության մասին օրենքով։ Մինչդեռ մասնագետների կարծիքով իրականությունն այլ է։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Համատիրության մասին օրենքը բավականին խառն է, ասում է փաստաբան Սեթրակ Ասատրյանն ու հավելում՝ բացակայում են պատասխանատվության միջոցները։ Միաժամանակ նա կարևոր խնդիր է համարում քաղաքացիների պասիվությունը, որն էլ հանգեցնում է նրան, որ համատիրությունները թափանցիկ չեն գործում։ Հրապարակումն ու թափանցիկությունը չկա, թե իրափողը դու ինչ ես անում։ Մեր շենքում կար 4-5 ամիս չէին հավաքել, հետո օգնեցին, սկսեցին հավաքել եւ ամենամեծ փոքր պատճեզում հավաքում են, ամեն ամիս հաշվետվություն են տալի, թե որքանը վերելակի, որքան հոսանքին եւ այլն, ինքան հաճույքով են վճարում։ Հիմա իրանք են ստիպում, որ հանգարճուշանանք, չմոռանանք, որտեղ հիմա պայմանավորվում են ընդհանուր մակրուհի բերեն, որ պատճեզը մակրեն եւ այլն։ Եթե տենց հավաքվեն բոլորը կազմակերպեն, հրաշալի կլինի, բայց եթե աննը դրել ենք համատիրություն, եկել ենք, սարքել ենք ինչ-որ մի փոքր քաղաք։ Ինչպես անել, որ համատիրությունները թափանցիկ գործեն, նախ եւ առաջ հարկավոր է օրենքում փոփոխություններ մտցնել։ Իրականում այդքան մեծ օրենք, այդքան խառը բան գրել պետք չի, պետք է շատ հստակ, պարզ երկու բան գրել։ Պետք է նախ թույլ չտալ, իմ կարծիքով, որ համատիրությունները ղեկավարեն 5 կամ 10 շենքից ավել։ Ամեն համատիրություն իմ կարծիքով պիտի ունենա այդքան ընդամենը բան։ Պիտի այդ օրենքում կարճ հստակ իրավունքներ, պարտականություններ եւ թափանցիկություն։ Փաստաբան Տիգրան Սարգսյանի խոսքերով շատ կարեւոր հարցեր օրենսդրությունը թողնում է համատիրության կանոնդրության լուծմանը, օրինակ հաշվետվությունների ներկայացման կարգը։ Համատիրությունը շենքի սեփականությունը, բազմաբնակարան շենքի սեփականությունը կառավարում է եւ պետք է հաշվետվություններ ներկայացնի բնակիչներին, սակայն այդ հաշվետվությունների ներկայացման կարգը այնքան կարեւոր է եւ այնքան սկզբունքային հարց է, որ դա չի կարելի թողնել կանոնադրության վրա։ Մանավանդ որ այդ կանոնադրությունը հաստատում փոփոխում է բնակիչների 50%-ի համաձայնությամբ կարող է նվազագույն 50%-ն է սահմանված, մնացած մասը կարող է անտեղյակ լինել, չմասնակցել։ Փաստաբանի խոսքերով նույն խնդիրն առկա է նաև համատիրության կառավարման մարմինների ձևավորման գործընթացում։ Նախագահ, վարչություն, ընդհանուր ժողով, լիազորությունները մասամբ սահմանված են օրենսդրությամբ, մեծ մասով թողնված են կանոնադրության վրա։ Ինչը կարծում եմ այս ինստիտուտը, քանի որ նոր է ձևավորվում, այդքան ազատություն պետք չի տալ բնակիչներին, քանի որ իրենց իրավագիտակցությունն էլ շատ հաճախ բարձր չի եւ իրենք փոխադարձ համաձայնությամբ շատ հաճախ կդժվարանան այդ հարցերը կարգավորել, կանոնադրություն մշակել, նախատեսել, ու ցանկալի է, որ դրանք օրենսդրությամբ կարգավորվեն։ Ինչ իրավունքներ եւ պարտականություններ ունեն քաղաքացիները եւ համատիրությունը։ Փաստաբանները վստահեցնում են, եթե յուրաքանչյուր անձ լիարժեք տիրապետի իր իրավունքներին եւ իմանա իր պարտականությունների մասին, համատիրությունների վերաբերյալ խնդիրներ նեականորեն կնվազեն։ Մեր հաջորդ ռեպորտաժը վերաբերվում է այս կարևոր խնդիրների մեկնաբանմանը։ Համատիրություններին առնչվող օրենսդրությունը վերլուծելով նախադեպային որոշումների լույսի ներքո, փաստաբան Աննա Տոնոյանը ընդգծում է, որ այս հարաբերություններում մեծամասն պարտականություններ կրում են հենց համատիրությունների ղեկավար մարմինները։ Համատիրությունները ունեն ընդհանուր պարտականություններ, որոնցից մի քանիսը, այսպես ասած, բազային պարտականությունները ես նշեմ։ Կանում են նրանում, որ համատիրությունը յուրաքանչյուր տարի պետք է ներկայացնի ֆինանսական հաշվետվություն, պետք է ներկայացնի իր գործունեության վերաբերյալ հաշվետվություններ, պետք է հրավիրի ընդհանուր ժողով, ընդ որում ընդհանուր ժողովի հրավիրման կարգի եւ ժամկետների մասնավորապես մասին նշվում է համատիրության կանոնադրության մեջ, ընդհանուր ժողովի կայացման վերաբերյալ պետք է կազմվի արձանագրություն համատիրությունների կողմից։ Համատիրության անդամների անկախտելի իրավունքն է մասնակցել շենքի կառավարման գործընթացին, ասում է իրավաբանների հայկական ասոցիացիայի անդամ Երևանի հակակրթության կենտրոնի ղեկավար Մարատ Ատովմյանը։ Համատիրության անդամները իրենք իրավունք ունեն, հա, մասնակցել բնականաբար շենքի կառավարման գործընթացին, ստանալ ուրեմն տեղեկատվություն, հա, իրենց հետաքրված են դիմել կառավարման մարմիններին համատիրության եւ ստանալ համապատասխան տեղեկատվություն համատիրության ղեկավարության կողմից, ասենք, ձեռնարկվող քայլերի վերաբերյալ,
դա։ Փաստաբան Աննա Տոնոյանն էլ հավելում է, անդամները նաև իրավունք ունեն դուրս գալ համատիրությունից, սակայն պետք է իմանան կարևոր պարտականության մասին։ Որ անդամությունից դուրս գալը չի ազատում նրանց պարտատի նորմերի պահպանության ուղված գործողությունների կատարման պարտականությունից։ Այսինքն յուրաքանչյուր դեպքում նրանք պետք է այդ գործողությունները կատարեն։ Ընդ որում պարտադիր նորմերի պահպանության ուղված գործողություն ասելով մենք պետք է դիտարկենք երկու կարևոր հանգամանք, որ դա կարող է լինել աշխատանքի տեսքով և կարող է լինել վճարման տեսքով։ Միաժամանակ փաստաբանը համատիրության անդամներին հիշեցնում է նաև վճռաբեկ դատարանի նախադեպային որոշման մասին, որն ասում է, որպեսզի համատիրության անդամի մոտ առաջանա պարտականություն կատարելու պարտադիր նորմի պահպանությանն ուղված որևէ գործողություն, այսինքն վճարել գումար կամ կատարել որոշակի աշխատանք, պետք է դրա համար լինի օբյեկտիվ հիմք ու պահպանվի իրավական ընդհացակարգը։ Օբյեկտիվ հիմքը դա համատիրության կողմից կատարված փաստացի կատարված աշխատանքի առկայությունն է, իսկ իրավական ընդհացակարգը հետևյալն է, արդեն անդրադառնալով պարտականություններին։ Համատիրությունը նախ եւ առաջ պետք է կազմի ակտ կատարվող աշխատանքների վերաբերյալ։ Հետագայում այդ ակտի հիման վրա պետք է կազմի նախահաշիվ, որը արդեն ընդգրկվում է տարեկան բյուջեի մեջ։ Տարեկան բյուջեի մեջ ընդգրկվելուց հետո այդ բյուջեն ներկայացվում է ընդհանուր ժողովի քննարկմանը եւ հաստատմանը։ Եթե բյուջեն հաստատվում է ընդհանուր ժողովի կողմից, բաշխվում է ծախսերը արդեն բյուջեի, բաշխվում են բաժնային համասեփականատերերի միջև, այսինքն համատիրության անդամների միջև, որից հետո արդեն համատիրությունը փաստացի կատարում է աշխատանքները, որոնք նախատեսվել են նախահաշվով և հաշվետվություններով, դրանից հետո արդեն ոչ ուշ կան հաջորդ ամսվա 15-ը քաղաքացիները ծանոթանում են նրա մասին, թե ինչ վճարումներ պետք է կատարեն և ինչ աշխատանքներ են կատարված, դրա վերաբերել ևս կազմվում է արձանագրություն, դրանից հետո արդեն նախորոք ծանցում են քաղաքացիների նրա մասին, թե այդ վճարումները ինչ կարգով, ինչ ժամկետներով, ինչ չափով պետք է կատարեն։ Մարատատոյանի խոսքերով շատ հաճախ համատիրությունները ժողովներ չեն հրավիրում և հայեցողաբար են սահմանում վճարների չափը, այսինքն խախտում են օրենքով ու նախադեպերով սահմանված ընդհացակարգը։ Ես գիտեմ դեպքեր, երբ որ մարդը նոր է բնակարան ձեռք բերել, ինքը բնականաբար չի դիմել համատիրության անդամ դառնալու համար, ու մեկ էլ ասենք, հա, ինչ-որ մի քանի ամիս է բնակվում, մեկ էլ ասենք, ինչ-որ մեկը գալիս, ասում է, բարև ձեզ, ես համատիրության ներկայացիչ եմ, դուք պետք է այսքան գումար վճարեք, ասում է, ինչի համար, ասում է, դուք համատիրության անդամ եք, ասում է, բայց ես չեմ դիմել, ես ցանկություն չեմ հայտնել, ասում է, չէ, շենքի բնակիչ եք, ուրեմն դուք ավտոմատ համատիրության անդամ եք, ավելին կարող են, եթե նախորդ վաճառողը ունեցել է պարտքեր, նաև այդ պարտքերը կարող են ուզել այդ մարդուց, այսպիսի դեպքեր են լինում։ Ահա այն իրավական շաբաթն առանձնացրել էր ձեզ համար։ Իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։